Պարոն Սահաթելյան, երրորդ ժամկետով երկարացվեց արտակարգ դրությունը, եղան տարբեր մեկնաբանություններ, իշխանությունը պնդում է, որ դա կորոնավիրուսի կանխարգելման տրամաբանության մեջ է, դիմադիր ճակատը պնդում է, որ հակառակը բողոքի ակցիաները ցրելու տրամաբանությունն ունի։ Ձեր կարծիքով արտակարգ դրությունը Հայաստանում որքանով է գործուն միջոց եղել այդ պայքարի գործում և որքանով է նպատակահարմար երրորդ ժամկետով երկարացնելը։ Դե կարծում եմ ձեր հարցադրումը մեծապես պետք է ուղղված լինի իրավական փորձագիտական դաշտին, սակայն ելնելով այն կարծիքներից, որոնք դաշտում առկա են, ես ձեզ հետ որոշ առումով համաձայն չեմ այն առումով, որ ընդդիմադիրներ և իշխանություններ, ես լսում եմ բազմաթիվ փորձագիտական կարծիքներ, որոնց դժվար է դարձել իշխանական կամ ինչ-որ ընդդիմադիր ճամբարի, որովհետև դրանք փորձագետներ են, այսինքն իրավաբաններ են, առողջապահական ոլորտի մասնագետներ են, որոնք որ պնդում են, որ նման անհրաժեշտություն ըստ էության չկա, այսինքն բոլոր այն կարգավորումները, որոնք կապված են անմիջապես վարակի տարածման հետ, իրենք շատ հանգիստ կարող են կարգավորվել այլ իրավական ակտերով կամ այլ բնույթի, իսկ արտակարգ ռեժիմի կարգավորման գործընթացը, բացի ազատությունների սահմանափակումից ըստ էության, այլ անհրաժեշտություն նման գործիքակազմի կիրառման, այս պահի դրությամբ նաև ես անկեղծ ասած չեմ տեսնում։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ առաջին հայտարարություններն ավելի էֆեկտիվ և ազդեցիկ են, քան երկրորդ կամ հետագայում արված հայտարարությունները։ Ես ուզում եմ հարցնել, այս փուլում հնարավոր է ինչ-որ շտկումներ կատարել և ճիշտ տեղեկատվական քարոշչություն իրականացնել։ Գիտեք, հնարավոր է ցանկացած պահին սկսել դա անել, բայց ինչպես որ ես նշեցի և ինչպես որ պնդում են գիտական տեսությունները, իրենք այլևս այդ արդյունավետությունը ունենալ չեն կարող, ինչպես որ արդյունավետ կլիներ առաջին հաղորդակցումը և ճիշտ այսպես դրվածք դնելը վարակի տարածման վերաբերյալ և հանրության մեջ ճիշտ ընկալում ձևավորելը ստեղծված իրավիճակի կամ գալիք վտանգի նկատմամբ։ Անշուշտ այս վերջին ժամանակահատվածում կրկնեմ երևի, որ պարունակությամբ ամեն ինչ կարծես թե նորմալ է, բայց այն ժամանակավրեպ է և այն արդյունավետ չէ այլևս, որովհետև դա պետք էր անել ի սկզբան է, և ի սկզբան է մարդկանց մոտ անլուրջ տպավորություն և վերաբերմունք ստեղծելու փոխարեն, ստեղծել հենց այն վերաբերմունքն ու դրսևորումը, որը հիմա փորձում են ամեն գնով և ահռելի ռեսուրսներ դնելով ստանալ, և կարծես թե այդքան էլ լավ չի ստացվում։ Մի քանի օր առաջ վարչապետի ձայնն էր հնչում ողջ մայրաքաղաքում, հավանաբար ինքներդ էլ լսել եք, ես ուզում եմ հասկանալ, ինչու սա որոշվեց նման կերպ արդեն սկսել քարոշչությունը և ինչու հանվեց, որովհետև կարծես թե այլևս չկա։ Գիտեք, լավ հարց եք տալիս, բայց կարծում եմ ես չեմ այդ հարցի հասեատերը և ճիշտ կլիներ ուղեիք այն ծառայություններին, որոնք պատասխանատու են գործադրի ղեկավարի տեղեկատվական աշխատանքի կամ իր ընդհանրապես իմիջային դրսևորումների վերաբերյալ, ես վաղուց դատարել եմ, փորձեմ տրամաբանություն գտնել կամ փորձեմ հայտնի տեխնոլոգիաների կամ նախադեպերի միջոցով հասկանամ այս կամ այն կայացրած որոշման յուրահատուկ տրամաբանությունը և ճիշտ ասած ինձ մոտ դա միշտ չէ, որ ստացվում է, սա հենց այդ դեպքերից է։ Եվ վերջին հարցը, երեք պարտադիր դարձավ նաև անձնագրերը, ես ուղղակի ինֆորմացիոն առումով հարցնեմ, պարբերաբար պարետի որոշումներ են, որ պարտադիր է այս բանը, մյուս օրը պարտադիր է նաև այս բանը, հանրությունը ձեր դիտարկմամբ որքանով է կարողանում մարսել այս ինֆորմացիան։ Գիտեք, հարցը մարսելը չէ, հարցը ողջամտությունն է, հարցը ժամանակահատվածն է, երբ այդ պահանջները դրվում են, և հարցը հնարավորինս բնակչությանը ժամանակին և մատչելի ուղեցույցներ տալն է, վարկագծի վերաբերյալ, սոցիալական, այլ բնույթի իրավական տեղեկատվություն և այլն, այսինքն եթե այսօր իրավիճակը այնպիսին է, որ այդ անձնագիրը պարտադիր է կամ այն պետք է, ես կարծում եմ մեկնաբանությունները այսօր նույնպես լսեցինք մենք իրավական արդեն դաշտից, բայց միևնույն է, նույնիսկ իր արկայությունը ենթադրում է որևէ այսպես պատժիչ գործողության համար օժանդակություն, բայց բուն այդ գործողությունը որևէ կերպ չի նպաստում ոչ այդ վարկագծի արդեն ձևավորված
լինելուն, ոչ այդ առաջին հաղորդակցման սխալ լինելուն եւ անլուրջ տպավորություն եւ վերաբերմունք բնակչության մոտ ձևավորելուն, ոչ էլ վարակի տարածման հետ կապված որևէ հարց է լուծում դա։ Այո, դա գուցե անդրաժեշտ է, գուցե պարտադիր է շատ դեպքերում եւ շատ ռեժիմների պարագայում, անձը հաստատող փաստաթուղթը պարտադիր երևույթ է, բայց մենք պետք է ընդհանուր կոնցեպտի մեջ փորձենք հասկանանք, մենք որտեղից ուր հասանք, որ մենք անպայման ունենանք անձը հաստատող փաստաթուղթ, որ տուգանվելուց հեշտ տուգանվենք։ Այսինքն սա է դրամաբանությունը, եւ արդյունքում մենք ունենք այն, ինչ մենք ունենք ըստ էության։